Բարի երեկո։ Երևանի Դերենիկ Դեմիրճյանի անվան թիվ 27 դպրոցում լարված մթնոլորտ է։ Ուսուցիչներից մի քանիսն արդեն հեռացվել են աշխատանքից, իսկ մյուսներն ունեն մտավախություն աշխատանքից զրկվելու։ Մանկավարժներից մի քանիսն արդեն սկսել են դատական գործընթացը եւ տնօրեն Սուսաննա Սարգսյանի կայացրած հրամանները ամեն կերպ փորձում են անվավեր ճանաչելու, հարկադիր պարապուրտի գումարը վճարելու եւ աշխատանքում վերականգնելու պահանջը ստանալ։ Կստացվի դա նրանց մոտ թե ոչ կիմանան քիչ անց, իսկ մինչեւ դատարան իրավական հարթության վրա փորձի պարզաբանել ով է ճիշտ եւ ով սխալ, մենք այսօր այստեղ մարդկային գործոնի շրջանակներում կփորձենք հասկանալ, թե որտեղ է թաքնված այդ խնդիրը եւ ինչ է իրականում կատարում Դերենիկ Դեմիրճյանի անվան դպրոցում։ Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Դպրոցի տնօրենի արձակած գրչի մի քանի հարված, ինչի հետևանքով մի քանի ուսուցիչներ համալրել են գործազուրկների շարքը։ Երևանի թիվ 27 դպրոցի տնօրեն Սուսաննա Սարգսյանը պաշտոնավարել է 2007 թվականից։ Նախկին տնօրեն Անահիտ Բախշյանի համար այս ընտրությունն անակնկալ էր։ Բայց ինքը ոչ այդ հմտությունները ուներ մարդկանց կառավարելու, կրթություն կազմակերպելու առավել եւս։ Ինքը չուներ այդ հմտությունները։ Բայց որտեվ քույրը աշխատում է Երևանի քաղաքապետարանում, դա մի լավ տրամպլին էր, որ ինքը այդ ախորժակը ունենար։ Սուսաննա Սարգսյանի պաշտոնավարությանը հետևեցին մի քանի ուսուցիչներին աշխատանքից ազատելու հրամանագրերը։ Այդ պատվին արժանացավ նաև նույն դպրոցի հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի Գոհար Ստեփանյանը, ով գրեթե 15 տարի դպրոցում աշխատելուց հետո հեռացվում է աշխատանքից։ Այո, մեկ անգամ չէ, որ Սարգսյան Սուսաննան ասում է, որ սա անձնական բան է, Բախշյանի թևի մարդկանցից պիտի ազատվեն։ Այդ մարդիկում ազատել է, Կատինյանին ես ոչ եմ նշանակել, Կատինյանը իր օրոք է նշանակվել և ազատվել։ Իսկ մնացածներին շատ արժանավոր ուսուցիչների ինքը ազատեց աշխատանքից։ Եվ տվյալ դեպքում ամենազավեշտը իրավական տեսանկյունից կանում է նրանում, որ հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհուն առաջարկվել է դռնապանի կամ հավաքարարի աշխատանք, ինչը որևէ մտքի կամ պայծառության արդյունքով էլ մենք չենք կարող երևակայել, դա ինչպես կարող է լինել։ Շենգավիթ վարչական շրջանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանում հունիսի 26-ին կայացավ Գոհար Ստեփանյանի գործով հերթական դատական նիստը։ Այսօրվա նիստով գործը համարվեց պատրաստված դատաքննությանը, նշանակվեց դատաքննություն, քանի որ իմ կողմից արդեն իսկ ներկայացվեցին հայցի հիմքը առարկան, իրավական փաստական հիմքերը, դատարանը անցավ դատաքննության եւ դատաքննությունը նշանակվեց հուլիսի 11-ին ժամը 14:30-ին։ Մինչ դատարանը կքններ այս գործը, փետրվարի 20-ին Շենգավիթի քննչական բաժնում քրեական գործ է հարուցվել դպրոցի նախկին տնօրեն Անահիտ Բախշյանի հանցագործության մասին հաղորդման հիման վրա։ Հոկտեմբերի 29-ին հաղորդում եմ տվել հանցագործության մասին թիվ 27 դպրոցի տնօրենի կողմից աշխատանքային պայմանագրերը խեղաթյուրելու եւ մարդկանց անօրեն աշխատանքից ազատելու մասին եւ այնտեղ նշել եմ մի քանի անուններ, որ մարդիկ կան, ովքեր չեն աշխատում դպրոցում, բայց աշխատավարձի ցուցակում ընդգրկված են։ Դատական գործընթացները հաջորդում են իրար։ Ուսուցչուհու հայցը բավարարվում է, վերականգնվում է աշխատանքի, ապա կարճ ժամանակ անց կրկին հեռացվում է աշխատանքից ու նորից սկսվում է գործողությունների նույն շղթան։ Փաստորեն, ուսուցիչը երեխա կրթելու փոխարեն պարբերաբար հայտնվում է դատական գործընթացների կիզակետում։ Ինչ որ պետք է լինի, այո, հետևելու եմ եւ դպրոցը ազատագրելու ենք։ Տեսնենք, թե մարդկային գործոնը որքանով կարող է օգտակար լինել այս խնդրի լուծման գործում եւ այս պահին հրավիրենք մի մարդու, ում դուստրը 2 անգամ ազատվել է աշխատանքից, վերականգնել, բայց հիմա արդեն դատական պրոցեսների մեջ է նորից եւ կրկին։ Հրավիրենք այս պահին թիվ 27 դպրոցի տնտեսական գծով նախկին փոխտնօրեն Սեյրան Ստեփանյանին։ Համեցեք։ Հրավիրենք մեր մյուս հերոսուհուն 27 դպրոցի նախկին սոցիալական մանկավարժ Էմմա Կատինյանին։
Էմմա, նախ սկսենք ձեզնից, նախ բարի երեկո եւ շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Սա մի անհասկանալի գործընթաց է, որը տեղի ունենում Դերենիկ Դեմիրճյանի անվան թիվ 27 դպրոցում եւ մենք այսօր փորձելու ենք պարզաբանել։ Լավ, ինչ է տեղի ունեցել։ Եկեք ձեր պատմությունը հասկանանք, քանի որ Տիկին Բախշյանը տեսանյութում նշեց, որ նա չի ընդունողը եղել ձեզ եւ հրաման չի տվել ձեզ ընդունման աշխատանքի։ Այս պարագայում ինչպես եք ընդունվել դպրոց եւ ինչու եք ազատվել, եթե ինքնակամ է եղել։ Ասեմ, որ ես ընդամենը 1 տարի է, որ աշխատել եմ այդ դպրոցում, ընդունված իսկ օրվանից պարբերաբար տարբեր ակնարկներ են եղել, որ այսօր այնքան հեշտ չէ դպրոց ընդհանրապես աշխատանքի ընդունվելը, որ դրանք տարբեր միջոցներով է լինում, տարբեր միջնորդություններով եւ նմանատիպ խոսակցություններ։ Իհարկե ես անշնորհակալ մարդ չեմ, ինչ որ ձևերով իմ շնորհակալությունը հայտնել եմ, բայց գուցե իր ակնկալիքները այդպես չարդարացան։ Ձևերը ինչ են, ծաղիկներ, հա, քաղցրեղեն։ Այո, թեևս եւ մի փոքր ավելին, բայց քանի որ ակնկալիքները չարդարացան, եղավ վերջնագիծը այն, որ դեկտեմբերի 25-ից 28-ը ընկած կարճ ժամանակահատվածում 3 նկատողություն միանգամից եւ աշխատանքից հեռացում։ Էմմա, դա ձեր տեսակետն է, չէ՞ որ հիմքում դա է ընկած, որովհետեւ ես փորձում եմ հասկանալ, ինչը կարող է դրդապատճառ լինել տնօրենի համար աշխատանքից ազատելու լավ որակով ուսուցչին։ Այո։ Այսօր շատ են ձեր դպրոցում լավ որակով ուսուցիչները, որոնք վտանգի առջև են կանգնած աշխատանքից ազատվելու։ Իսկ ինչի հետ է դա կապված, ինչ որ կարծիք արտահայտելու, տեսակետ ունենալու։ Այո, կարծիք արտահայտելու, հետո ասենք միմյանց հետ շփվելու, որ ասենք սահմանգոյություն ունի, ում հետ կարող է շփվել, կարող է եւ չշփվել, որովհետեւ դպրոցում գիտեք, ասենք կամերաներ են դրված ու մարդիկ կարող են կոմպլեքսավորվել, որովհետեւ եթե այն մարդու հետ շփվեն կամ զրուցեն, գուցե ասենք սրանք փոքր հարցեր են, այդ մարդիկ նորից վտանգի տակ հայտնվեն։ Չէ, դե կոլեկտիվ է, ամեն ներքին խնդիր էլ կարող է դառնալ մեծ կռվի պատճառ։ Պարոն Ստեփանյան, հետաքրքիր է, ձեր դուստրը 15 տարի աշխատել է դպրոցում։ Նրա պատմությունը ինչ բացատրություն ունի, ինչն է պատճառը, որ տրվել է հրաման աշխատանքից ազատվելու։ Ուղղակի պատճառը մենք էլ չհասկացանք, տարբեր պատճառներ, բայց հիմնականում շտատի կրճատում այդ հրամանի տակ ազատեց, բայց միևնույն ժամանակ կար դպրոցում թոշակի տեխնացու եւ ժամերը մյուս 3 աշխատողներին շատ էր տրամադրել, այնպես որ կարող էր 2 ուսուցիչներ պահել։ Բայց ինքը որպես, չգիտեմ, իր տեսակետը ինչ գտավ գոհարի մեջ ազատելու։ Լավ, երբ որ հրաման է տրվում ազատել աշխատանքից, չէ՞ որ պետք է լինի հիմնավորում։ Տարօրինակ գուցե հնչի ձեզ համար, բայց կան ուսուցիչներ, որոնք բոլորովին չեն դժգոհում, ոչ տնօրենից, ոչ դպրոցից, ընդ որում չեն դժգոհում անգամ երբ որ չկա տեսախցիկ ու վախից չի որ դա անում են։ Ինչ եք կարծում, գուցե կա ինչ որ անձնական խնդիր որոշակի մարդկանց հետ կամ ես ընդամենը հարցնում եմ։ Հնարավոր է որ անձնական խնդիր լինի, բայց իր տեսանկյունից, որովհետև այն պահից ի վեր ես զգացել եմ, որ ասենք ինքը իր վերաբերմունքը լարված է իմ նկատմամբ, ես մոտեցել եմ ու խնդրել եմ, որ պարզաբանի։ Ինչ որ բան կա, որ ինքը ասել է ոչինչ չի եղել։ Իսկ ինչպես եք զգացել այդ լարվածությունը։ Վերաբերմունքից։ Կարող է ասենք տեղին անձեղին ենթադրենք կոպիտ վերաբերվել կամ ասենք բարբերաբար ասել, որ քո կրթությունը չի համապատասխանում։ Իսկ եթե չէր համապատասխանում, ապա ինչի ինքը ինձ ընդունեց այդ աշխատանքում։ Իսկ ինչու այդ հարցը չեք տվել, թե տվել եք։ Տվել եմ։ Պատասխանը։ Պատասխանը չկա։ Լավ, հրամանը ինչպես էր ձևակերպված, որ ձեզ ազատում են աշխատանքից։ Հա։ Որ ինձ ազատում են աշխատանքից, մի նկատողությունը աշխատանքից ուշանալու համար եւ իբր թե տրանսպորտի ցուցակները ժամանակին չներկայացնելու համար, բայց իր ժամանակին ներկայացրել եմ եւ այդ ծնողները ստացել են իրենց գումարները։ Շատ բարի, պարոն Ստեփանյան, ձեր դստեր նկատմամբ էլ է մոտավորապես նույն համակարգը կիրառվել։ Այո, իմ դստերը ազատել է ուղղակի առանց հիմնավոր պատճառների, ասել է ուրիշ բան, ուրիշ հրաման է տվել եւ մինչև հիմա գործը դատարանում քննվում է։ Ճիշտ է, մարմինները դիմել ենք աշխատանքային տեսություն, մեզ դրական պատասխան ենք ստացել, բայց էլի
շարունակում է դեր գործը դատարանում։ Թույլ տվեք ներկայացնել իմ այսօրվա հյուրերին, մասնագետների, որոնք որ կտան վստահ եմ սպառիչ պատասխաններ։ Հայաստանի Հանրապետության Աշխատանքի պետական տեսչության իրավական վերահսկողության բաժնի պետ Վարազդատ Դանիելյանին, բարի երեկո, պարոն Դանիելյան, եւ Հանրային խորհրդի կրթության եւ գիտության ենթահանձնաժողովի նախագահ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի ճարտարագիտական գրաֆիկայի ամբիոնի վարիչ, տեխնիկական գիտությունների տեխնացու դոցենտ Տիկին Կարինե Թումանյան, բարի երեկո։ Պարոն Դանիելյան, երբ ազատվում է աշխատանքից ուսուցիչը, ես հիշում եմ տարիներ առաջ դա մեծ խնդիր էր դպրոցից ազատել ուսուցչին աշխատանքից, այդ ֆանտաստիկայի ժանրից էր։ Ներկայումս որևէ կերպ չպիտի դա հիմնավորվի, ինչու են այս մարդուն ազատում, կամ այդ նկատողություն ասվածները որքանով են հիմնավորում մարդուն աշխատանքից ազատելու համար։ Այսօրվա գործող աշխատանքային օրենսդրությունը հստակ սահմանում է որոշակի չափանիշներ, որոնք ուղղված են աշխատողների աշխատանքային իրավունքների պաշտպանությանը։ Այսինքն, աշխատողին աշխատանքից ազատելը կապված է որոշակի իրավական հիմքերի հետ, որոշակի փաստական հիմքերի հետ, որոնք պետք է առկա լինեն։ Բայց հիմա կիրառական պրակտիկայում եւ կոնկրետ աշխատողների դեպքում մենք հանդիպել ենք դեպքերի, երբ այդ իրավական հիմքերը չեն եղել։ Հիմա հարց, այդ նկատողությունները համարվում են իրավական հիմքեր, թե ոչ։ Աշխատանքային օրենսդրությունը հստակ սահմանում է աշխատանքային կարգապահության կիրառման հստակ մեխանիզմներ եւ կանոններ։ Կոնկրետ Էմմա Կատինյանի դեպքում ինչ էր կատարվել։ Ինչ։ Տնօրենը 2012-ի դեկտեմբերի 25-ից մինչև 28-ը, այսինքն 3 օրվա ընթացքում կիրառել է 3 կարգապահական տուժեր հրամաններով։ Հունվարի 11-ին հրամանով ազատել էր աշխատանքից հիմք ընդունելով կարգապահական տուժերը։ Դեռևս մեր մոտ աշխատանքի տեսչությունը մեղած վարչական վարույթի ընթացքում մենք այս դիրքորոշումը հայտնեցինք, որ հունվարի 11-ի դրությամբ աշխատանքից ազատելու դեպքում այն իրավական ակտերը, որոնք ընդունվել էր հրամանները կարգապահական տուժի ենթարկելու, պատշաճ կարգով Էմմա Կատինյանի չէր ներկայացվել։ Այսինքն, եթե հրամանը կարգապահական տուժի չի պատշաճ կարգով ծանուցում աշխատողին, դա նշանակում է ուժի մեջ չեղած իրավական ակտ, օդի մեջ։ Եվ այդ հունվարի 11-ի հրամանի հետ միասին Էմմա Կատինյանին ուղարկվել էր նաև այն հրամանները, որոնցով կարգապահական տուժեր էր կիրառվել։ Նույն Էմմա Կատինյանը նշեց, բայց կարգապահական տուժերի հիմքում դրվել էին ուսուցիչների Էմմա Կատինյանի հետ աշխատող ուսուցիչների զեկուցագրեր, որ Էմմա Կատինյանը աշխատանքից ուշացել է, Էմմա Կատինյանը խախտել է օգնությունների բաժանման այդ ցուցակի կազման կարգը եւ այլն։ Բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ այն կարգապահական տուժերը, որոնք կիրառվել են Էմմա Կատինյանի նկատմամբ, աշխատանքային օրենսդրությունը հստակ պահանջում է գործատուից, որպեսզի նախապես աշխատողից պահանջվի բացատրություն եւ այն պարտականությունների չկատարման համար, որի հետևանքով կիրառում է կարգապահական տուժ, այդ կանոններին աշխատողը նախապես գրավոր ծանոթացված լինի, որպեսզի հետագայում կարողանան պահանջել։ Թիվ 27 Դերենիկ Դեմիրճյանի անվան թիվ 27 դպրոցի գործն են քննում, այսպես կարելի ասել, քննարկում ենք իրականում եւ հրավիրենք այս պահին մի աղջնակի, որը սովորել է այդ դպրոցում եւ այդպես էլ չի ավարտել այդ դպրոց, այլ տեղափոխվել է, կիսատ թողնելով այդտեղ իր կրթությունը։ Թիվ 27 դպրոցի նախկին աշակերտուհի Անի Մեհրաբյան։ Բարի երեկո Անի, համեցեք։ Դուք 9-րդ դասարանից դուրս եք եկել դպրոցից։ 2 ամիս էր մնացել, որպեսզի ավարտեի 9-րդ դասարանը, սակայն ավարտին չհասավ։ Ուրախ եք դրա համար, թե թախծոտ։ Ահա որ ուրախ եմ, կարելի ասել։ Անի, իսկ ինչն էր պատճառը, որ չդիմացաք այդ 2 ամիսը կամ ընդհանրապես դուրս եկաք դպրոցից։ Դպրոցում խնդիրներ ունեի շատ շուտվանից։ Դուք։ Հա, ես ուսուցիչների հետ է, արդեն վերջին շրջանում կապված տնօրենի հետ։ Իմ մեջ կար մի կարծրատիպ, հա, որ եթե կա մի կոլեկտիվ, որ ունի տնօրեն, հետեւաբար բոլոր խնդիրները պետք է գոնե փորձի լուծել տնօրենը։ Տնօրենից դպրոցի հետ կապված իմ խնդիրների ոչ մի լուծում չէի տեսնում։ Իսկ ինչ կարգի խնդիրներ էին։ Դասղեկի ու մաթեմատիկայի ուսուցչի հետ կապված։ Խնդիրները 50%-ը ինձնից էր, ես չեմ ասում, որ ես անթերի եմ, չէ, ինձնից էլ էին խնդիրները բխում, բայց ամեն դեպքում շատ երկար ժամանակ ես դիմեցի իրեն որպես օգնություն, որ ստանամ, չկար ոչ մի այնպիսի ինչ-որ բան, որ կարող էր հարթել այդ
երևույթը։ Կոնֆլիկտ էր Հա, փաստորեն։ կոնֆլիկտ էր։ Ձեր այդ դասղեկը եւ մաթեմատիկայի ուսուցչուհին դեռ աշխատում են դպրոցում։ Այո։ Լավ հարաբերությունների մեջ են տնօրեն, այդ ամեն ինչ լավ է։ Հնարավոր է որ հա։ Եթե դեռ են տեղեն, հետեւաբար այո, որովհետեւ այն մարդիկ ում հետ ինքը լավ հարաբերությունների մեջ չի եղել, ներկապային չեն աշխատում։ Անի հետաքրքիր է, ձեր տեսակետով ինչն է հանդիսանում այս անառողջ մթնոլորտի հիմքը։ Տիկին Բախշյանը իմ կարծիքով, որովհետև այն մարդիկ, ովքեր աշխատել են Տիկին Բախշյանի օրոք ու եղել են շատ լավ հարաբերությունների մեջ, հետևաբար բնականաբար դա դուր չի գալիս Տիկին Սարգսյանին։ Էմմա Կատինյանը չի աշխատել Էմմա Անահիտ Կատինյանը Բախշյանի չի օրոք։ աշխատել իմ Տեսակետից։ տեսակետից, Էմմա Կատինյանին ես էլ եմ եղել պատճառ, որպեսզի նա լարվի Էմմա Կատինյանի հանդեպ։ Ընկեր Էմմայի հետ ծանոթացել ենք մի միջոցառման շրջանակներում, որը կազմակերպում էր նա։ Ընկեր Էմմայի հետ այդ միջոցառման ընթացքում մտերմացանք ու հիմնական իմ ժամանակը անցնում էր իր կաբինետում։ Կիսվում էի ընկեր Էմմայի հետ։ Բայց դասերից հետո։ Դասերից հետո, դասամիջոցներին թեկուզ։ Հիմնական պատճառը մի ամիս, որ ինձ պահեց դպրոցում, որ ես շուտ դուրս չգամ, ընկեր Էմման ա եղել, որ ռեալն ենք, որովհետև համագործակցում էինք միասին։ Չեմ զարմանա, եթե լարվածությունը լինի ինձնից, որովհետև մեր մեջ եղել է լարվածություն, իսկ ես եղել եմ մոտ ընկեր Էմմայի հետ։ Իսկ ընկեր Էմման որպես հոգեբան միշտ աջակցել է ինձ, թե իր խորհուրդներով, թե ուղակի։ Դուք կարծում եք, որ մի աշակերտի թեթև կոնֆլիկտը կարող է առիթ հանդիսանալ ուսուցչին, լավ ուսուցչին դպրոցից աշխատանքից Այս ազատել։ բaragայում չեմ զարմանա, որ հա։ Մենք ունենք տեսանյութ եւ այս պահին վերջապես առաջարկում ենք ձեզ դիտել տեսանյութը եւ հասկանանք երկկողմանի այս զրույցի արդյունքում ով է ճիշտ, ով սխալ կամ ինչն է ընդհանրապես խնդիրը, համեցեք։ 6 տարի է, ուշադրության կենտրոնում է դպրոցը դարձել հենց անձնական ուրեմն խնդիրների արդյունքում։ Իրականում ընկեր Սարգսյանը դարձել է տնօրեն եւ իր 20 եւ ավելի տարվա ուրեմն մաթեմատիկայի ուսուցչի փորձով, ինչու՞ չէ Տիկին Բախշյանի հետ աշխատած 8 տարվա փոխտնօրենի փորձ 8 տարի միասին աշխատել ենք, որ տարիներից մի քանիսներ փոխտնօրենի կարգավիճակով։ Այո, ուղիղ տեքստով իմ առաջ տրվել էր հարց, որ մի քո տեխնացությունը դպրոցը ժառանգելու եմ, ես պատահական բառեր չեմ ասում, դպրոցը ժառանգելու եմ Իվանյան Արմինեին, նույնիսկ դա մակարժական խորհրդում է բարձրաձայնվել եւ մի ամբողջ թիմ դպրոցի Տիկին Բախշյանի ուրեմն սիրելիների մի ողջ թիմ դուրս էր եկել ընկեր Սարգսյանի հետ։ Հարցադրումները հետեւյալն են, շարունակ խախտում են, չեն գրում բացատրություններ, դասանում ենթադրենք ծնողը եկել է, խնդիր ունի ուսուցչունի ռուսերենի, ինքը շարունակ ասում է, որ ես եմ ծնողին հրավիրել, որ իր դեմ բողոքի եւ այլն, ունի նկատողություն, այդ նկատողությունը 13 դասղեկներ է ստացել, ինքը միայն չի ստորագրում, որ ստացել է հրամանին ծանոթ է, ներքին կարգապահական կանոնները չեն ստորագրել, հենց իրենք պարզապես միջավայրին չհարմարվելու, միջավայրի պահանջները չհասկանալու խնդիր է։ Եվ եթե ես ենթադրենք 3 աշխատողին ասում եմ գրեք այս հարցի շուրջ գրավոր, որովհետև սա է կարգը, 3-ից 2-ն անում է դու չես անում, քո մեջ փնտրի ուրեմն։ Սա է մեր դպրոց միջավայրի պահանջը։ Անձնական հարթակ տեղափոխել հարցադրումները միշտ դրա վրա շեշտը դնել միայն մյուս կողմի խնդիրն է։ Այսօր դպրոցում աշխատող ուսուցիչ ունեմ, որ ինձ չի բարևում։ Ինչու գիտեք, ընդհանրապես ենթարկում է այդ բախշանական ուրեմն խմբավորման հորդորներին ու խորհուրդներին, չի բարևում։ Վերադարձանք, լսեցինք նաև Սուսաննա Սարգսյանի ներկայիս տնօրենի տեսակետն ու կարծիքը, օրինակ Էմմա, ինչ կասեք այս հարցի մասին, երբ կան դպրոցում ուսուցիչներ, որոնք չեն բարևում տնօրենին։ Ես իհարկե ճիշտ չեմ համարում տնօրենին չբարևելը, բայց գուցե պարզաբանման կարիք կա։ Իսկ ինքը դիմել է այդ ուսուցչին, թե ինչու չի բարևում իրեն։ Լավ հարց է, պետք է մյուս անգամ տեսանյութի ձևով հասկանաք արդյոք այդ հարցը տրվել է թե ոչ։ Պարոն Ստեփանյան, դուք ձեզ ներկայացնելիս ես նշեցի նախկին, տնտեսական գծով նախկին փոխտնօրեն։ Ինչու նախկին եւ դուք ինչպես եք լքել ձեր հարազատ դպրոցը։ Ես չեմ լքել, չեմ պատրաստում լքելու, ուղղակի 3 անհիմն հրամանով չգիտեմ ինչու տնօրենը ոչ մի փաստ չունի, նույնիսկ կեղծ զեկուցագրեր են գրված անհիմն, որտեղ որ իմ ազգանունը չկա, բայց հրամանը ստացել եմ։
նկատողությունը ստացել եմ, թե ինչի չգիտեմ, ես դիմել եմ աշխատանքային տեսություն եւ այդ հարցը պարզաբանվել է եւ ես ստացել եմ դրական պատասխան աշխատանքային տեսչության կողմից։ Դրական պատասխանը ինչ է ենթադրում, որ Տիկին Սարգսյանը դպրոցի տնօրենը պետք է այդ հարցը վերանայի։ Այսինքն պետք է նորից ձեզ վերականգնի դպրոցում որպես աշխատող։ Ավելի ասեմ, մատյանա կորել, որտեղ ես մատյան այդ գործ չունեմ, դասամատյան ավելի ճիշտ, զեկուցագիր են գրել իմ նկատմամբ, որ երկու դասվարները մատյանը հանձնել են ուսմասվարին, իսկ ինձ չի հասել այդ մատյանը։ Իմ ազգանը չկա, բայց նկատողությունը ստացել եմ ես։ Երկրորդ հրամանը գրվել է, որ ես ամբողջ դպրոցի գույքի պատասխանատու եմ, որը կազմում է 73 միլիոն։ Ընդամենը մի տողով գրված է 73 միլիոն ամբողջ դպրոցի գույքը, բայց չի նշվում ինչ գույք ունենք մենք դպրոցում։ Ճիշտ է, մինչև փլուզումը ես տեղյակ եմ ինչ ունենք, բայց ես վերջի պաշտոնավարման ժամանակ Տիկին Սարգսյանի ես չգիտեմ ինչ ենք ստացել։ Նկատի ունեք, որ կարող է ինչ-որ բան վնասվել եւ դուք չիմանաք, ասենք, որ այդ բանը կար։ Եվ նոր գույք ենք ստացել, որից ես անտեղյակ եմ։ Ինչպես կարող եմ ստորագրել 73 միլիոնի տակ։ Դրա համար նկատողություն եմ ստացել։ Իսկ մեր աշխատանքային պայմանագիրը պահանջում է, որպեսզի իմ եւ տնօրենի միջև պայմանագրի մեջ անպայման նշվի նյութերը դպրոցի։ Իսկ ինքը ասում է չէ։ Շնորհակալություն պարոն Ստեփանյան, Էմա, նորից վերադառնանք ձեզ։ Ձեր դատարանում ձեր հայցը կարծեմ բավարարվել է։ Բավարարվել է։ Խնդրում եմ շատ կարճ դրա մասին։ Դատարանում հայցը բավարարվել է, բայց իհարկե մինչև դատարան դիմելը ես ասեմ, որ դիմել եմ աշխատանքային տեսչություն, դիմել եմ մարդու իրավունքներին, դիմել եմ պարոն նախագահային, իհարկե նամակը շարունակել է իր ճանապարհը դեպի քաղաքապետարանից ես ստացել եմ գրավոր պատասխան, եթե կարելի է երկու տողը ես ընդհանրապես ընթերցեմ։ Հարգելի Էմա Կատինյան, ձեր նախագահային ուղղված դիմումի կապակցությամբ տեղեկացնում ենք, որ այն քննարկվել է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հանրակրթության վարչությունում, ձեզ աշխատանքից ազատելը կատարվել է սահմանված կարգի համաձայն։ Ես ստորագրված է Սողոմոնյան։ Ես ուզում եմ հասկանամ, եթե քաղաքապետարանի տեսանկյունով կամ օրենքներով ես օրենքի սահմաններում եմ ազատված, ապա ինչպես է եղել, որ դատարանը իմ հայցը բավարարել է։ Շատ լավ հարց է, բայց հիմա փաստացի դատարանը բավարարել է, չէ՞ հայցը, պարոն Դանիելյան։ Սա նշանակում է, որ Էմա Կատինյան ուսուցչուհին կարող է վերականգնվել դպրոցում որպես աշխատող։ Ճիշտ եմ Տիկին Կարինե, թե ոչ։ Որպես աշխատողի նրանով է վերականգնողը, տնօրենը։ Այո։ Ահա, հիմա տնօրենը իր կողմից բողոքարկել է տվյալ որոշումը։ Սա ստացվում է արդեն եռակի կասկած դատարանի որոշման նկատմամբ։ Այո, ես ստացա վերաքննիչ բողոք տնօրենի կողմից։ Տիկին Կարինե, խնդրում եմ բացատրեք խորհուրդը այս կապակցությամբ ինչ է անում կամ ինչ ֆունկցիաներ ունի եւ արդյոք երբ որ տնօրենը բողոքարկում է այս որոշումը եւ այդ որոշումը նորից գնում է ու անցնում է նույն գործընթացը, հետո գնում է վերաքննիչից նորից բողոքար գալիս ու շրջանը չի վերանում։ Աշխատանք է վարվում, որ վերջի ձանձրանա ու էլ չանի, էլ չդիմի։ Ամբողջ նպատակը դա է։ Եթե միայն 27-րդ դպրոցի խնդիր է լիներ, ես կասեի դեպքեր է լինում, երբ որ ղեկավարը իր տեղում չէ եւ ինչ որ հարց է առաջացել, բայց սա նույնպես համակարգային խնդիրներ են։ Երբ տնօրենը նշանակվում է ղեկավարող խորհրդով, որտեղ ընդգրկված են ովքեր տվյալ համայնքի ներկայացուցիչը մարզպետը, Երևանի դեպքում քաղաքապետարանը, ծնողներ, երկու ծնող ինչպես են ընտրվում ծնող կոմիտեից եւ այլն։ Եվ երկու ուսուցչուհի, եւ նրանք են որոշում, թե ով պետք է լինի տնօրեն։ Երբ տնօրենը գալիս է արդեն վերևից նշանակված, նա համարում է, որ իրեն ամեն ինչ կարելի է։ Այդպիսի դեպքեր մենք վերևից նկատի ունենք ինչ է, որ կառույցը քաղաքապետարանը։ Հիմա մեզ մոտ ինչ վիճակ է, երկակի ենթակայություն է դպրոցում։ Այսինքն դպրոցը միաժամանակ ենթարկում է քաղաքապետարանին, իսկ նախարարությունը կարող է միայն ծրագրային խնդիրներ լուծել։ Եթե դա Երևանի պայմաններում է, դե պատկերացրեք, նրանք կադրային հարցեր են լուծում։ Նրանք բոլոր խնդիրները իրենք են լուծում, թե որ ուսուցչին ընդունեն, եւ բնական է, եթե տնօրենը պարտավորված է նրան իրան նշանակել է, իսկ խորհրդում 3 հոգին առնվազն իրեն կողմից են, ել չեմ հաշվում ուսուցիչներին, որոնք ինչ ձևով են ընտրվել այդ խորհրդի կազմում, բնական է իրավունքները ավելի մեծ են։ Հիմա ինչպես էլ արվի, եթե օրենքը դատարանը որոշել է, ուրիշ տարբերակ չկա։ Ուղղակի հիմա Սուսաննա Սարգսյանը ուզում է ինքը իրեն պաշտպանի, թե իր որոշումը ճիշտ է, եւ դա է պատճառը, որ հերթով նկատողություններ է անում, որովհետեւ աշխատանքի օրենսգրքով պահանջում է, որ նախապես լինեին
ինչ որ Բայց հիմա տնօրենը իր հետին թվով անընդհատ նկատողություն է։ Դե հետին թվով դե պետք է պատկան մարմիններն էլ ստուգեն ինքը իրավունքով ինքը հետին թվով նորից հրամաններ է տալիս։ Այստեղ արդեն օրենք է խախտվում Սուսաննա Սարգսյանի կողմից, որը որ իրավունք չունեն։ Հարցը Ես ասում եմ ենթադրենք, ես չգիտեմ, գուցե հետին թվով չի գրում։ Հիմա եթե իրար հետևից 3 օրվա մեջ նկատողություն է տվել, որ պատճառ ունենա, որովհետև օրենսդրությունը այդպիսի պահանջ ունի։ Եթե պայմանագիրը լուծարվում է մի կողմը, աշխատանք տվողի կողմի, գործածողի կողմից, ինքը պիտի հիմնավորի։ Մենք իմիջայլոց հրավիրենք նաև քաղաքապետարան Տիկին Սողոմոնյան, ցավոք սրտի մեզ մերժել են, համենայն դեպս լավ կլիներ, որ այստեղ ներկա լինեին, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից են բացակա։ Դրա համար մենք փորձում ենք ներքին կարգով հասկանալ ինչպես վարվել։ Պարոն Դանիելյան, հիմա Տիկին Սարգսյանը ինքն իր տեսանկյունից համարում է, որ ճիշտ է։ Սա կարող է հիմնավորվել դատարանի կողմից բողոքարկելուց հետո։ Սուսաննա Սարգսյանը օգտվել է քաղաքացիական դատավարության օրենսգրքով իրեն վերապահված իրավունքից։ Դատական ակտը 1 ամսյա ժամկետում ինքը իրավունք ունի բողոքարկել վերադաս դատական մարմին, վերաքննիչ դատարան ինչը որ ինքը արել է։ Այստեղ այլ խնդիր է, իր իրավական մոտեցումները դատական ակտի հիմքում դրված այդ հիմքերի, փաստական հանգամանքների վերաբերյալ վերաքննիչ դատարանը կընդունի վարույթ, կքննի եւ համապատասխան իրավական գնահատական կտա առաջի ացյանի դատարանի վճռին։ Բեկանել, թե չբեկանել, թողնել նույնը, թե ինչ-որ մասնակի փոփոխություններ կատարել, սա օրենսդրությամբ կարգավորող հարց է եւ ստե որևէ անձնական կամ չգիտեմ ինչ-որ միտում, ստե չկա, սա հստակ քաղաքացիական հիմա նույն հաջողությամբ հնարավոր էր նաեւ, որ դատարանը չբավարարեր Էմմա Կատինյանի հայցը, բավարարեր ակնդեմ հայցը Եվ Էմմա Կատինյանը իրավունք ունենար բողոքարկել։ Ես հասկանում եմ, ես ուզում այլ բան հասկանալ։ Պարոն Պարոն Դանիելյան, այս իրավունքների իրականացման ճանապարհին մարդը մնում է անաշխատանք, գումարը հավաքած ծախսում է, պարտքերը կուտակվում են, վերջում մեծ հարց է նրանք կընդունեն հետ դպրոց, թե ոչ։ Չէ։ Հիմա ընդունենք վիճակ, երբ որ դատական ակտը մտավ ուժի մեջ, Առաջիացյանի դատարանը մտավ ուժի մեջ։ Անկախ նրանից Սուսաննա Սարգսյանի անձնական ցանկությունն է չվերականգնել կամ չուզենալ օրենքով հստակ սահմանում են մեխանիզմեր, որ Էմմա Կատինյանին նա վերականգնելու է, որովհետև կա դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն, որը դատարանի կողմից տրված կատարողական թերթի հիման վրա կատարում է դատական վճռում, այդ վճռեց մասում, եզրափակիչ մասում նշված բոլոր պարտադիր պայմաններ, այսինքն տնօրենը հրաման է տալիս վերականգնումը, վճարում է հարկադիր պարապորտի ամբողջ ժամանակահատվածի համար գումարը։ Ստեղ հստակ մեխանիզմներ կան, ուղղակի ստե միայն այս վերաքննության կարգով բողոք, հետո վճռաբեկության կարգով, ստեղ ժամկետների խնդիրները, որոնք օրենքով սահմանված կարգով կարգավորվում են, ես ստեղ որևէ խնդիր չեմ տեսնում, որ սա սովորական լուծելի հարց է ձեր կարծիքով։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, Գոհարի, ձեր դստեր վիճակը հիմա ինչ է, կոնկրետ ինչ հայցով է դիմել եւ ինչպիսի գնահատականի կամ արդյունքի է սպասում։ Գոհարը նորից վճիռ է դրական է ստացել եւ հուլիսի 11-ին վերջնական վճռի կարտան ու Գոհարին կընդունեն աշխատանքի, վերականգնեն աշխատանքի։ Տիկին Կարինե, հնարավոր չէ արդյոք կանխել ուսուցչին այս քաշքշուկների մեջ դնելու փաստը եւ ավելի պաշտպանված սիստեմ ստեղծել։ Դուք երևի հիշում եք խորհրդային տարիներին ամենապաշտպանված երևի մասնագիտությունը ուսուցչի մասնագիտություններ, այժմ երբ սկսեց օպտիմիզացիայի խնդիրները, ինչ որ տնտեսավարման եւ այլն այդ խնդիրները ուսուցիչը ամենաանպաշտպան վիճակում հայտնվեց։ Եվ մենք ստեղծեցինք աշխատանքային խումբ, որովհետեւ մեզ դիմել էին ոչ միայն ինչ որ մի դպրոցից, այլ մի քանի, այսինքն դա արդեն դարել էր վիճակ ուսուցիչի համար։ Եվ մենք եկանք այն եզրակացության, որ հիմա այժմ այս պահին այդ օրենքը, երբ դպրոցը գտնվում է մարզպետի տվյալ համայնքի ենթակայության տակ, սխալ է, դա պետք է վերանայել։ Հիմա ինչ վիճակ է ստեղծվել։ Ավագ դպրոցը ենթարկվում է նախարարությանը, հանրակրթական դպրոցները ենթարկվում են մարզպետներին, քաղաքապետներին եւ այլն։ Եվ ընդ որում նրանք են որոշում ով է լինելու տնօրեն, դուք փորձեք մի ուրիշ որոշում ընդունել։ Ընդդուք հասել է այն բանի, օրինակ Հրազդան քաղաքում, որ հատուկ դպրոց համար մեկ դպրոցը, որը օժանդակ դպրոց էր, տնօրենը մասնագետ էր այդ տեսակի երեխաների հետ գործունեություն, դպրոցը փակեցին, որ այդ մարդուն տնօրենին աշխատանքից հանեն։
Եվ ըստ օրենքի ինձ թույլ չի դա որ ասի որ ես սխալվում եմ, ըստ օրենքի իրեն պետք է առաջարկեն որևիցե գործ։ Այստեղ գոնե պահակի գործ են առաջարկել։ Այդ դեպքում Հայոց լեզվի ուսուցչություն։ Այո, գոնե այդ են, չնայած ըստ օրենքի նրանք պետք է մասնագիտությանը համապատասխան համարժեք ինչ որ մի գործ առաջարկվեր, բայց նույն վիճակում հայտնվել են Սիամանթոյի անվան դպրոցում, հենց որ տնօրենը փոխվեց Սիլվա Հակոբյանն էր 162-րդ դպրոցը։ Տնօրենը եկավ եւ առաջի խոսքը ինչ ասեց, որ հիմա ես ոչ մի բանից չեմ վախում, ոչ մեկից չեմ վախում, դու գնում ես առանց հիմնավորման։ Ու այդ մարդիկ նույն քաշքշուկի մեջ էին եւ ես տեղեկացվեցի, որ շատերը արտագաղթեցին։ Իրենց լուծում գտան, ինչ որ միտեղ կտեղափոխվեցին։ Տիկին Կարինե, ես ուղղակի ձեր թույլտվությամբ կարդամ այս ծանուցումը, որ միաժամանակ առաջարկում են ցերեկային պահակի կամ ծառայողական շենքի հավաքարարի այս պահին դպրոցում առկա թափուր հաստիկները համապատասխան 40630 դրամով իր հմտություններին։ Դատա իրավական խնդիրները շատ են, դատական պրոցեսներն առավել շատ են եւ պարոն Դանիելը, հիմա անդրադառնանք լուծումներին։ Աշխատանքի պետական տեսությունը ինքը վարչական մարմին է եւ որպես ոլորտում հսկողական վերահսկողական գործառույթներ իրականացնող պետական մարմին ինքը գնահատական է տալիս եւ վերաբերմունք է ցուցաբերում աշխատանքային օրենսդրության խախտումների, արդյոք գործատուի կողմից ապահովում է կիրարկումը, ինչ խախտումներ կան։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ աշխատողին աշխատանքի վերականգնելու, աշխատանքից ազատելու հրամանը անվավեր ճանաչելու լիազորություն աշխատանքի պետական տեսչությունը չունի։ Դա աշխատանքային օրենսգրքով հստակ սահմանվում է, որ կարող է իրականացվել դատական կարգով։ Խնդիրը հետևյալն է, աշխատանքի տեսչության կողմից իրականացված վարչական վարույթի նյութերը, իրավական գնահատականները, այս ամեն ինչը աշխատողի համար կարող են հետագայում դատարան ներկայացնելու հայցադիմումի իրավական, փաստական հիմքերը ամրապնդելու համար ուղղություն ցույց տալ։ Բացի այդ նաև կցանկանայի մի հարցի վրա ուշադրություն դարձնել, որ այսօր մեծ մասը, որոնք չեն դիմում, դատարան իրենց իրավունքներ, օրինակ ես միշտ ողջունում եմ այն աշխատողին, որ իր իրավունքների պաշտպանության նպատակով դիմում է դատարան, դիմում է վարչական մարմնին։ Բայց դրա համար ներեցեք պետք է ժամանակ, համբերություն, գումար, դրամական միջոցներ, որովհետև այսօր կա փաստաբանական ծառայություն, այսօր մեծ աշխատանքներ են տարվում, բոլոր դեպքերում աշխատանքի պետական տեսչությունը միշտ պատրաստ է աշխատողի աշխատանքային իրավունքների պաշտպանության հարցում օժանդակելու, օգնելու։ Այսօր մենք ունենք բազմաթիվ գործեր քաղաքացիական վեճերով, աշխատանքային վեճերով։ Երբ որ տեսչությունը հանդես է գալիս որպես երրորդ անձ, այսինքն տվյալ անձը չունի որևէ միջոց փաստաբան ներգրավելու իր իրավունքները ներկայացնելու, միջնորդություն է ներկայացնում դատարան եւ աշխատանքի տեսչությանը ներգրավում է, որպես վեճի առարկայի նկատմամբ պահանջ չներկայացնող անձ։ Եվ մենք դատարանում ներկայացնում ենք տվյալ անձի շահերը, պաշտպանում իրավունքները, այսինքն գործող օրենսդրության սահմաններում, այսինքն անում ենք հնարավորը, որպեսզի կարողանանք աշխատողի աշխատանքային իրավունքները պաշտպանել։ Այնպես որ եթե նման հարցեր կլինեն կամ չգիտեմ, ազատորեն կարող են ձեզ դիմել։ Իհարկե։ Հրաշալի։ Էմա դուք ում եք դիմել, երբ որոշել եք դատարան ներկայացնել ձեր գործը։ Նկատի ունեք մինչև դատարան։ Այո, ինչ որ աշխատանքային տեսչություն։ Տեսչություն։ Միջնորդել են։ Աշխատանքային տեսչությունը ասաց, որ պետք է դիմեմ դատարան, հարցը դատարանում կլուծվի։ Այսինքն դուք անմիջապես դիմել եք դատարան արդեն անձամբ։ Այո, տեսչությունից հետո։ Տեսչությունից հետո։ Մի հարց, որին կարող եք եւ չպատասխանել, որքան եք ստանում դպրոցում աշխատավարձ։ 70,000 դրամ։ Քանի հոգով եք տանն ապրում։ 5 հոգով։ Աշխատող քանիսն ունեք։ Աշխատող եւ քույրս էր աշխատում այդ դպրոցում, ինձ հետ կապված նրան էլ ազատեց աշխատանքից։ Մայրս թոշակառու եւ երկու քրոջս երեխաները, որոնք մեր խնամքի տակ են։ 5 հոգով հիմա անաշխատանք եք։ Այո։ Նու երեխաներին հանած։ Ուսանող եք։ Ես որևէ մեկին ոչ մեղադրում եմ, ոչ արդարացնում, բայց ուզում եմ ասել, որ մի գրչի հարվածով իսկապես կարելի է գործազուրկ թողել մի ամբողջ ընտանիք, որը դառնում է ռիսկային խմբի ընտանիք եւ հետեւաբար բռնում է նաեւ արտագաղթի ճանապարհը։ Շատ հաճախ շատ ցավալիորեն ճիշտ եք տիկին Կարինե, այդպես էլ լինում է։ Բազմաթիվ մենք դեպքեր ունենք նաեւ դատական ակտերի նախադեպային, երբ որոշակի ժամկետով կնքված պայմանագրի դեպքում աշխատողին ազատելուց հետո վերականգնվել է այն հիմքով, որ աշխատողի իրավունք չունի նման տիպի պայմանագիր։ Ինչ է նշանակում ուսուցչի հետ կնքել որոշակի ժամկետով պայմանագիր։ 6 ամիս։ Դա նշանակում է, որ դպրոցի տնօրենը պետք է հիմնավորի, որ 1 տարի հետո կամ 9 ամիս հետո դպրոցը պետք է վերանա։
Կամ արդեն ի սկզբանե անվստահություն է տվյալ ուսուցչի նկատմամբ այդ հեծանոց։ Դա կարող է լուծել պայմանագիրը, եթե անվստահություն է։ Եվ եկեք ապացուցեք ինչն է հիմքում, որ ես օրինակ ձեզ անվստահություն եմ հայտնում։ Հիմք չկա, հիմնավորում չկա, Ես իմիջիայլոց այս հարցը բարձրացրել էի նախորդ հաղորդմանը, որ հենց վերաբերում էր Մինջախաղի թատրոնի վարպետությանը, երբ որ ասում ինչպես պետք է ստուգվի։ Ասա դու դուր չես գալի։ Ես անչափ շնորհակալ եմ, որ այսօր եկաք, լուծումները այսպիսիք են. սպասել վերականգնմանը, սպասել բողոքարկմանը, հասկանալ ինչ է տեղի ունենում, պարոն Ստեփանյան, ձեզ եւ Գոհարին իհարկե մենք մաղթում ենք հաջողություն եւ տեսնենք թե ինչպիսի պատասխաններ կստացվեն դատարանից, իսկ հաղորդումը ձեր թույլտվությամբ կփակենք Անիի խոսքով։ Դիմելու եմ դատարան։ Անպայման, դիմեք։ Դիմեք, մենք էլ հետևողականորեն կլինենք, կհետևենք։ Անի, ինչպիսին պիտի լինի ուսուցիչը, որ լինի սիրելի, լինի հոգեբան, լինի ձեր դպրոցական մայրը, եթե այդպես կարելի է ասել։ Ընկեր, ամենաառաջին հերթին պիտի լինի ընկեր, պիտի ձգտի, որպեսզի դառնա աշակերտի ընկերը։ Իսկ այն մարդիկ, ովքեր ձգտեցին ու դարձան, ներկապահին անգործ նստած են տանը։ Շնորհակալություն, ինչ ենք մենք սերմանում երիտասարդ սերնդի մտածողության մեջ, մտածենք այս մասին եւ չթողնենք, քանի դեռ մենք դատաիրավական այս քաշքշուկի մեջ փորձում ենք քննարկել ով էր ճիշտ, ով սխալ, ուսուցիչները մնում են դպրոցի պատերից դուրս։ Իսկ ինչ ուսուցիչ առանց իր դասաժամի։ Պետք է գնահատել նրանց այդքան դժվարությամբ անցած ճանապարհը։ Կհանդիպենք սա մարդկային գործոններ։ Հեթանոսների համար քրիստոնյաները աղանդավոր չէին, դա ծիծաղելի է։ Հիմա գուցե մարդիկ մտածեն, որ ես շատ հետամնացեմ։ Ներողություն եմ խնդրում, գուցե իմ ջահելությունից անձամբ Մովսես Մարգարեն Հայաստանում եկեղեցի հիմա հիմնի, ինձ դա պետք չի։ Աղանդ հասկացողությունը այն, որ ստեղծում է միայն ու միայն քաղաքական նպատակով։ Երբ մարդը հայտարարում է, ես ավետարանական եմ, ներողություն, կարող ես ավեստա եմ կարդում քարոզում կամ Ղուրան եմ կարդում քարոզում։ Հայաստանի ավետարանական եկեղեցին բոլորին հայտնի է, որ աղանդավոր եկեղեցի չէ։ Պարոն Մանուկյան, նստեք, եթե այդքան հանդուրժողական եք, ու բարեղեք նստել։ Եթե ավարտված չի նստեք, հələ ոչ ոք չի շարժում, դուք եք ցույց տալիս ձեր վերաբերմունքը։